այս երկու օրակարգերի մեջը։ Եւ խաղաղության օրակարգն է սրա հետ կապ ունի, որովհետեւ խաղաղությունը ինքը անկախության գործոն է։ Կոնֆլիկտը ինքը կախվածության գործոն է, ինչի մասին ես խոսել եմ, որ այդքան շահարկում են, երբ որ ասել եմ, որ Ղարաբաղի հարցը օգտագործվել է Հայաստանի պետականությունն, անկախությունը, անկախության զարգացումը թույլ չտալու համար։ Հիմա այդ թվում ներքաղաքական որոշ ուժեր, ավելի ճիշտ ներքին դաշտում գործող որոշ արտաքին ուժեր դժգոհ են նրանից, որ Հայաստանը հաղթահարել է, ոչ թե հաղթահարում է, այլ հաղթահարել է այդ իրավիճակը։ Հիմա մեզ փորձելու են հետ քաշել, եւ ստեղ ինչպես միշտ վճռական խոսքը էլի ժողովրդին է լինելու, եւ ես համոզված եմ, որ ժողովուրդը չի կարող ինքը իր դեմ գործել։